Մեզ համար, հայերիս համար, շումերագիտությունը սկսվել է այն ժամանակ, երբ հայ բանասերները եւ ընդհանրապես հայ ուսումնասիրողները ուսումնասիրել են շումերերեն լեզուն եւ շումերական մշակույթն ու պատմությունը հայոց լեզվի պատմության, հայոց լեզվի անցած ճանապարհի եւ մեր ընդհանուր մշակութային դաշտի հետ շումերերեն հայերեն հարաբերությունների հարցն են ուսումնասիրել։ Այս իմաստով մեզ համար, հայերիս համար շումերագիտությունը իր սկզբնավորման օրվանից եղել է հայագիտության մաս եւ ոչ ասորագիտության։ Այդ առումով հենց առաջին օրերից, երբ որ շումերական նյութը հայտնաբերվեց, պեղեցին, սկսեցին հրատարակել, այդ ժամանակներից սկսած հայագետները զբաղվել են, ուսումնասիրել են շումերերեն, հայերեն ընդհանրությունները եւ այսպիսով մեզ համար շումերագիտությունը հայագիտության, հայ բանասիրության, հայ լեզվաբանության եւ հայոց պատմության ուսումնասիրության մի մասն է։